Հայտնի է, որ արյան ճնշման և խոլեստրինի ստուգումը կարող է տալ սրտի առողջության պատկերը։ Սրտի որոշ ստուգումներ պարբերաբար առաջարկվում են, սակայն որոշներն էլ ոչ։ Ուեյն Դեյվիսը ամեն օր մարզվում է։ Խոլեստրինի մակարդակը նրա մոտ բարձր է։ Անցանկալի խոլեստրինի մակարդակն ինձ մոտ 250 էր։ Սովորաբար այդ մակարդակը պետք է լինի 100-ից ցածր։ Ուեյնը ստատին է ընդունում երկար տարիներ, սակայն բժիշկ Վիջեյ Նամբին նոր ստուգում է առաջարկել՝ կալցիումի մակարդակի ստուգում, որը կատարվում է սրտի պարզ համակարգչային հետազոտության միջոցով։ Կալցիումացված փառը կարող է ի հայտ գալ սրտի կատվածից 20 տարի առաջ։ Անհրաժեշտ է ստուգել նաև լիպիդի մակարդակը, որը չափում է վատ խոլեստերինի խտացումը արյան մեջ։ Այս ստուգումը պարբերաբար չի առաջարկվում, քանի որ նշված չէ ազգային ուղեցույցում։ Բժիշկ Քրիստի Բալանտինի խոսքերով այն չափում է որոշ տեսակի ժառանգական խոլեստերինը։ Դրա բարձր մակարդակը 15%-ով մեծացնում է սրտի կատված ստանալու ռիսկը։ Եթե ընտանիքում շատ են սրտի կատվածի դեպքերը, կարծում եմ արժե այդ մասին իմանալ։ Անհրաժեշտ է նկատի ունենալ նաև քնային զարկերակի միջին շերտի հասության ստուգումը։ Պարանոցի շնչերակների 15 րոպե տևող գերձայնային ստուգումը կարող է բացահայտել ոչ սովորական հաստացում, որը վաղ սրտային հիվանդության ազդանշան է։ Սա մահվան ամենաընդհանուր պատճառն է և հիմնականում կանխարգելվող։ Իհարկե, իմաստ ունի հնարավորինս շատ տեղեկատվություն ստանալ։ Ուեյնի կալցիումի մակարդակը 1200-ից բարձր է, նորմալ մակարդակը 0, ուստի նա քարապատկել է ստատինի չափաբաժինը և գիտի, որ ավելի առողջ է դրա շնորհիվ։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։